Armenia TV-ն եւ PM Publishing House-ը ներկայացնում են Նանե հերուստահանդեսը։ Ծրագրի գործընկերն է Jazzve սրճարանների ցանցը։ Ավարտվում են։ Արչևում աշխատանքային Առորյանը եւ մի ամբողջ տարի ձեր երազանքներն իրականություն դարձնելու համար։ Եթերում Նանեն է։ Ողջույն։ Դիտեք այսօր Նանե հեռուստահանդեսի եթերում։ Հայկական ավանդական խոհանոցը Նանեի դահավարում։ Միկրոդերմաբրազիա, ինչպես թարմացնել եւ առողջացնել մաշկը։ Նունա Եսայանը իր զավակների դաստիարակության, երկերի ուղղվածության եւ երաժշտության մասին։ Ամանորյա ճոխ սեղաններից հետո ժամանակն է անցնել ավելի թեթև սննդի։ Իսկ եթե ձեզ անակնկալ հյուրեր են այցելել տոների վերջին օրերին, ապա նույնպես կարող եք բոլորովին նոր ուտես հրամցնել նրանց։ Այսօր Պողոսի հետ միասին մենք պատրաստելու ենք մի ուտես, որը կարծում եմ հպարտորեն կարող եք մատուցել ձեր հյուրերին։ Ողջույն Պողոս։ Ողջույն։ Ինչ ենք այսօր պատրաստելու։ Այսօր դարձյալ մի հատ պաղատրադոմ սիվիդի անդրադառնանք, որ ունի իր պատմությունը։ Այս ուտելիքը Արևմտյան Հայաստանի Ատանա ից է և գոչում է Վարդավետի ճաշ։ Նա այդ ժամանակ, երբ պահքի շրջանը է սկսել, կանայք տներում պատրաստել են և եկեղեցի դարել են վանականներին, որպես իրանք այս ուտելիքով սնվեն։ Եվ ինչպես ասիր, ավելի թեթև սնունդ է, որը թեպի պահք է տանում։ Սակայն ինքը հետո փոխվել է մի քիչ և դարձել է նախուտեստ տոնական սեղաններում ու ինչպես ամանորին, այնպես էլ զատիկին, մենք սա պատրաստում ենք, որպեսի սեղանին իր տեղը գրավի։ Քո գեղեցիկ պատմությունը ինձ արդեն սթափեցրեց, կարող ենք անցնել գործի։ Իր մեջ ինքը երկու մասից է պահկանում, միջուկ և ծածկ, ծածկի մեջ գնում ենք կարտոֆիլ և սիսեր, իսկ միջուկը սոխից է պահկացած, բայց այս հետաքրքիր համեմունք ունի սոխ և դարչին։ Մարդիկ, որ ասում են, որ սոխը ինչպես կլինի դարչինով, այս ուտելիքը, որ պատրաստեն, կպատկերացնեն ինչպես է լինում սոխը դարչինի հետ։ Եթե ինձ ուզում ես օգնել, որ միշտ ուզում ես, այս կարտոֆիլի հետ։ Շնորհակալ եմ, որ սոխը չտվեցիր կտրատել, գնահատեցի։ Ընդհանրապես խորհուրդ եմ տալիս, որ սոխը այդ խոհանոցային գործիք կա, ռոբոտ են ասում, չէ, այդ դրանով չկտրեն, որտեղ ինքը ամբողջ իր մեջ այդ սոխը գործում է և ավելի անհամադարն։ Ես էս կարծես թե վերջացրեցի։ Ուրեմն միջուկը պետք է պատրաստենք, հետո ծածկով արդեն իրան ստանանք։ Ուր են գնում։ Խոհանոց։ Ուր պետք է գնանք։ Լսել։ Այո։ Ես սիսերը եթե գալի։ Քանի որ մեզ մոտ տոները դեռ չեն ավարտվել, ուզում եմ անդրադառնալ քո տրամադրությանը։ Ինչպես դիմավորեցիր նոր տարին։ Շատ լավ, շատ ուրախ։ Ընտանեկան միջավայրում։ Հասորեն խոհանոցում քո կարիքը չէր զգացվում, դու խոհանոցում էիր։ Այո։
այս տարի այդպես ստացվեց, այսինքն միշտ էլ այդպես է ստացվում։ Ես նորից Արիթը օգտագործելու բոլորին շնորհավորում եմ։ Մեր ծածկը պատրաստ է եւ միջուկն էլ է պատրաստ։ Այս մարմնը պետք է կտրենք, որպեսզի այդ փողճանը ստանա։ Միա դեր կտրենք։ Մենք մի չենք անում։ Այսպես տնում ենք միջուկը, որը սիսեր, կարտոֆիլ և թահինով պատրաստված, կներեք ծածկը, վերցնում ենք իրան մի քիչ, տնում ենք ամիջապես այս մարլայի մեջտեղը և ձեռքով բացում ենք։ Ինչ հետաքրքիր բաներ ես պատրաստում։ Պողոս, իսկ ինչպես ես սիրում դիմավորել ամանորը, սիրում ես ընկերների հետ լինել, թե գնալ հյուրեր, բարեկամների տուն։ Ճիշտն ասած, ես սիրում եմ իհարկե ընկերներով էլ նշել, բայց առաջի այդ պահը, որ դիմավորում ենք նոր տարին, լինում եմ տունը ընտանիքի հետ և հետո ընկերների հետ, կամ այդ հասեն դարձյալ կարող է լինի մեր տունը, որտեղ բոլորը սիրում են մեր տունը հավաքվեն։ Դե բնական է։ Ծածկը պատրաստեցինք, հիմա միջուկը պետք է լցնենք, միջուկը սող, թահին, դարչին, չամիչ և արջնգույզ է էլի, բավականին հին է, նայն այս ուտելիքը, ու շատ համով, ես շատ եմ հավանում։ Մենք հիմա կփորձենք թեպետ համոզված։ Եվ հիմա նա չենք անում, դիգնայք։ Այսենց մարլայի հետ խաղում ենք, սենց ծածկում ենք իրան, ու այդ պողճան ենք ստանում ենք, այդ հայրենը չգիտեմ պողճան ինքը, օտար պարա։ Ջուրի օգնություն կարող ենք ունենալ ձեր կթաթախելու համար, որ այս ավելի արագ ստացվի, բայց մենք հիմա ավելի արագ կանենք դա։ Այսենց փակում ենք իրան, կարող ենք սա նախորոք, այո, պատրաստել, որովհետև դարձյալ, եթե իմանանք կես ժամ հետո մենք հյուր պիտի ունենանք, սա չենք կարող իրանց հրամցնել, կարող ենք պատրաստի ունենալ, սարցարանում պահել, հենց իրանց կանուստից կես ժամ առաջ հանել սարցարանից ու մատուցել, հիմա պետք է զարդարենք, քո սիրած մասնա։ Ստացանք այս գնդիկ ձևը, դա ինքը ունի նաև երկրորդանուն թոպիկ է կոչվում, դարձյալ Կոստանտինա Ոսուն մեր բաբերը երևի ուզեցել են կոմերցիոն արումով չուգա մտնել ու իրան թրկական անուն են դրել, բայց ինքը իսկական բաղադրադոմսով կոչվում են Վարդավիտի ճաշ։ Լավ, իսկ թոպիկ ինչ է նշանակում թարգմանաբար։ Գնդիկ։ Գնդիկ։ Դես գնդիկա դա։ Ես ապսենք խնդրեմ մի հետ տեղնես, շնորհակալ եմ։ Ինքը իհարկե հանգստանալու է, բայց մենք չենք թողնում իրան հանգստանանք, որտեղ ուզում ենք համտեսենք։ Կարող ենք անել, ինքը սարցարանային պայմաններում արդեն լինի, ավելի հեշտ է լինել։ Նուր, արջնկույս, ինչպես միշտ, արջնկույսը մեջն է արդեն, մի քիչ չամիչ, ճիշտ է, այո, արդեն զարդարելը թողում եմ մարդկանց ճաշակին և այո, տվյապահին քո։ Իսկ կա ինչ-որ մարդ, որ դու սար պատրաստում ես, ես քեզ համար գալիս զարդարում են։ Չէ, ես սիրում եմ միշտ վերջին տեսքին հասցնել և այդպես հյուրասիրել, այսպես, վերջ, վալա, են ասում։ Շնորհակալ եմ Պողոս, խնդրեմ, եվս մեկ էկզոտիկ կերակրատեսակ մեզ համար պատրաստելու համար, իսկ դուք սիրելի հեռուստադիտողներ, հետևեք մեր խոհանոցային էջին և հարստացրեք ձեր ճաշացանկը։ Վարդապետի ճաշ, միջուկ, 500 գրամ սող, 100 միլիգրամ թահին, 100 գրամ դարչին, 5 գրամ բահար, աղ, սև պղպեղ, 50 գրամ արջնկույս, 50 գրամ սև չամիչ, ծածկույթի համար, 500 գրամ սիսեր, 500 գրամ կարտոֆիլ, 100 միլիգրամ թահին, 5 գրամ դարչին, սև պղպեղ, աղ, 125 գրամ բուսական յուղ, 125 գրամ ձիթապտղի յուղ։ Մաշկի խնամքի և գեղեցկության պահպանման միջոցներն ունեն բազմաթիվ այլ ընտրանքներ, և այսօր դուք հերթական անգամ դրանում կհամոզվեք։
Մենք այժմ գտնվում ենք John Rick Spa կենտրոնում եւ ներկա ենք լինելու մի հետաքրքիր պրոցեդուրայի, որը կոչվում է միկրոդերմաբրազիա։ Այս պրոցեդուրան մեզ համար կիրականացնի բժիշկ կոսմետոլոգ Աննա Խանգելդյանը, եւ մանրամասն կներկայացնի John Rick կենտրոնի տնօրեն եւ գլխավոր բժիշկ Արգինե Դավթյանը։ Ողջույն Արգինե։ Ողջույն։ Ինչ է իրենից ներկայացնում այս պրոցեսը։ Միկրոդերմաբրազիան իրենից ներկայացնում է մաշկի ատրավմատիկ մաքրում։ Միկրոդերմաբրազիայի ընթացքում տեղի ունենում մաշկի արտաքին եղջերացող շերտի հեռացում, որից հետո մաշկը բնականաբար սկսում է ավելի լավ շնչել եւ այն նյութերը, որոնք կսվում են մաշկի վրա, ավելի լավ ներծծվում են։ Բնականաբար այն ունի ավելի մաքուր տեսք, մակերեսային պիգմենտները հեռանում են այս պրոցեսից հետո եւ մաշկը ունենում է ավելի սպիտակ եւ առողջ տեսք։ Իսկ որ տարիքից եւ որ դեպքերում է խորհուրդ տրվում միկրոդերմաբրազիան։ Միկրոդերմաբրազիայի համար հատուկ տարիքային սահմանափակում չկա, բնականաբար դա կլինի 16-18 տարեկանից հետո, եթե կան ցուցումներ, եւ խորհուրդ է տրվում կատարել այն դեպքում, երբ ունենք մաշկի մաքրման կարիք, մաշկի ատրավմատիկ մաքրման կարիք, որովհետեւ եթե այնտեղ կան խոր էլեմենտներ, կամ հիդոններ եւ մինումներ, ապա բնականաբար այն պետք է տրավմատիկ եղանակով հեռացնել։ Իսկ եթե չունենք դրա կարիքը, ապա կարելի է ուղղակի արտաքին շերտը հեռացնել եւ մաշկի խորանից չերտերում կգնա այդ համապատասխան բջիջների ստեղծում, նորացում եւ մաշկը կլինի ավելի երիտասարդ։ Հակացուցումված է միայն այն դեպքում, երբ ունենք մաշկի ամբողջականության խախտում եւ ունենք թարախային էլեմենտներ։ Ես տեղեկացա, որ միկրոդերմաբրազիայի տարբեր տեսակներ կան։ Այժմ որ տեսակն է արվում։ Միկրոդերմաբրազիայի լինում են մի քանի տարբեր տեսակներ՝ ալյումինե հատիկներով միկրոդերմաբրազիա, որի ժամանակ օգտագործում է ալյումինային հատիկներ եւ բարձր ճնշման ներքո ալյումինի հատիկների օգնությամբ տեղի ունենում արտաքին մաշկի հեռացում։ Կոնկրետ հիմա մենք կատարում ենք ալմազային միկրոդերմաբրազիան, չունենք ոչ մի հատիկներ, մենք ունենք հատուկ գլխիկներ, որոնք պատված են արտաքին շերտը ալմազե եւ այդ ալմազի փոքր հատիկների միջոցով կարողանում ենք քերել եւ հեռացնել արտաքին շերտը։ Ես կարծում եմ այժմ ավելի շատ օգտագործվում է միկրոդերմաբրազիայի ալմազային տարբերակը, diamond peel այդպես կոչվող, որովհետև նախ չկա օգտագործվող նյութ, վրացխոտնի մատերիալը եւ քիչ տրավմատիկ է։ Հակացուցումներ կան այս պրոցեդուրայի համար։ Միկրոդերմաբրազիայի հակացուցումը համարվում է միայն մաշկի ամբողջականության խախտումը եւ թարախային էլեմենտների առկայությունը։ Ինֆեկցիայի տարածումը այս դեպքում անխուսափելի կլինի։ Այս պրոցեդուրան ունի ռեաբիլիտացիոն շրջան։ Զուտ միկրոդերմաբրազիան ռեաբիլիտացիոն շրջան չունի, եթե այն համակցվում է խորը մաքրման հետ մեկտեղ, ապա միգուցե մի քանի ժամ։ Իսկ հնարավոր է մեկ պրոցեդուրայից ստանալ արդյունք, թե սա մի քանի փուլից է բաղկացած։ Գիտեք, միկրոդերմաբրազիայի հենց առաջին պրոցեդուրայից հետո մենք կտեսնենք զգալի տարբերություն, այսինքն եթե սա մաշկի մաքրումը, ապա միկրոդերմաբրազիայի պրոցեդուրայից հետո մենք մաքուր մաշկ կտեսնենք։ Այ կախված նրանից, թե մենք մաշկի ինչպիսի տեսակ ունենք, դրանից ելնելով մենք արդեն պետք է կազմենք հետագա մեր քայլերը։ Չոր մաշկ է, ավելի հյուղոտ մաշկ է, զգայուն մաշկ է, եւ հիմա մեր մասնագետը կարծում եմ կասի, թե ինչպիսի մաշկ է հաճախորդի մոտ հիմա եւ հետագա քայլերը ավելի մանրամասն կնկարագրի։ Այս դեպքում մեր մոտ 4 ջրազրկված մաշկ է, մեզ կպահանջվի մի քանի փուլ։ Առաջինը մենք կկատարենք այսօր, կմաքրենք մաշկը, որից հետո 28-ից 30 օր անց մենք կանենք երկրորդ փուլը։ Այնուհետև արդեն երկրորդ փուլից հետո երևա մենք եզրափակվենք երկու պրոցեդուրայով, թե պետք է գա ինչ-որ մի ուրիշ բաներ կատարել դրանից հետո։ Իսկ եթե մեզ մոտ լիներ ավելի յուղային մաշկ, քանց հիմա մեզ մոտ է, մենք կանեինք այս պրոցեդուրան, հետո կհեռացնեինք էլեմենտները եւ կանեինք քիմիական պիլինգ։ Շնորհակալ եմ Աննա եւ Արգինե այս պրոցեդուրան մանրամասն ներկայացնելու համար։ Կարծում եմ, մեր հերոստատիտողները կհետևեն եւ կընտրեն իրենց առավել հոգեհարազատ գեղեցկության պրոցեդուրան։
Նունե Եսայան անունը 90-ականներին յուրօրինակ բրենդ էր դարձել։ Նրա կատարմամբ ժողովրդական երգերը ոգեշնչում էին, հուսադրում, և մինչ այժմ էլ չեն կորցրել իրենց այդ առաքելությունը։ Մեր տաղավարում է այսօր սիրված երգչուհի, վաստակավոր արտիստ Նունե Եսայանը։ Ողջույն Նունե։ Ողջույն։ Շատ ուրախ եմ ձեզ տեսնել մեր տաղավարում։ Նունե, նախ ուզում եմ շնորհավորել ձեր ամանորը և ցանկանալ ամենալավն ու բարի։ Եթե ամփոփենք 2014-ը, ինչ դեռ չապրած էմոցիաներ այն ձեզ պարգևեց, ինչով էր նշանակալի 2014-ը հենց ձեզ համար։ Դե ոչ ոքի համար գաղտնիք չէ իմ բալիկի ծնունդը։ Երբ խոսում ես այդ մասին, այլևս ուրիշ ոչինչ չես ուզում կողքից ավելացնել։ Բայց ասեմ, որ եղան համերգներ տարվա սկզբին, անցյալ տարվա սկզբին, ես եղա Լաս Վեգասում, այնտեղ մենք համերգ ունեցա, հետո Ֆրանսիայում եղանք փետրվար ամսին, այնտեղ էլ համերգ եղավ, հետո արդեն եղավ դաթար, արդարացված դաթար և բալիկի ծնունդը, իսկ որից հետո նորից էլի ձայնագրվեցին երգեր, այս անգամ անմիջապես վերադարձա գործիս, Հենրիից հետո մի քիչ դժվար էր, այս անգամ կարծես թե արդեն փորձը կար և հասկացա, որ պետք է անմիջապես գործի անցնել։ Նախ ուզում եմ առիթով օգտվելու շնորհավորել ձեր դստեր ծնունդը և պատկերացնում եմ, թե ինչ կարևոր իրադարձություն էր ձեր ընտանիքում։ Հետաքրքիր է, ինչպես արձագանքեց ձեր որդին Հենրին, քանի որ նա միակ զավակն էր այդ ժամանակ ընտանիքում։ Դե շատ սիրում է քույրիկին, միանգամից ասեմ, որ մյուս փոքրիկների նման չկա այդ խանդը, բայց ուշադրության պակաս արդեն կարծես թե զգում է, մենք էլ փորձում ենք մաքսիմում ուշադրությունը իրեն կողմը լինի, բայց միևնույն է փոքրիկը դե խլում է ուշադրությունը, իսկ ինքը դրանից երբեմն ջղայնանում է, բայց շատ սիրում է քույրիկին, խնամում է նրան, փորձում է ինքը մեզ օգնել, իհարկե մենք անընդհատ կողքին ենք, որպեսզի չվնասի, բայց հիմա էլ իհարկե ապերիկ է ուզում, ասացինք, որ դեռ նամակ չգրի ձմեր պապիկին, ամեն տարի ինքը գրում էր, բայց այս անգամ ասացի, որ մի ուրիշ բան խնդրի։ Հետաքրքիր է, իսկ ինչպիսի մայրիկ է Նունե Եսայանը, խիստ մայրիկ է, թե ավելի մեղմ, փափուկ և պատիժները հայրիկի գործն է, այսպես ասաց։ Եվ խիստ, եվ բարի, եվ ընկեր, Հենրիի հետ հիմա արդեն փորձում ենք խոսել, զրուցել, բացատրել շատ բաներ, որ արդեն կհասկանա։ Եվ իհարկե զայրանում ենք, ջղայնանում ենք, պատժում ենք երբեմն Հենրիին, որովհետև մինչ դպրոց գնալը ինքը իսկապես մեզ լիարժեք կարծես լսում էր, բայց հիմա դպրոցից հետո դե գիտեք ընդեղ երեխաները, երբ որ շատ են, մեկը մյուսից ինչ-որ բան է սովորում ընթորինակում, դրա համար տանը արդեն մենք փորձում ենք լավն ու վատը այսպես մաղել, ասում ենք, որ սա չի կարելի անել, ուտես սա է սովորել դպրոցում, դու ինքդ մյուս ընկերների տասա, որ դա չի կարելի, դու մի ընթորինակի պատ, եւ այլ անդադ այս խրատական դասերն են։ Բայց ամենածայրահեղ դեպքում արդեն հայրիկն է խառնվում, բնականաբար, երբ տեսնում ենք, որ ուրիշ ճար չկա, պապային զանգում ենք, ինքը ընտրից, եթե տանը չի, ասում է ինչ պետք է անի և արդեն լսում է։ Ինչպես արդեն նշեցի, ձեր անունը 90-ականներին յուրօրինակ բրենդ էր դարձել, ձեզ լսում էին, շատ սիրում, հիմա էլ են իհարկե սիրում միանշանակ, ուղղակի ձեր ուղղվածությունը երգի վերջերս փոխվել է, դարձել է մի փոքր ավելի լիրիկական, ինչի մասին կցանկանայի երգել այժմ։ Ես երգում եմ ամեն ինչ, և ժողովրդական, և լիրիկական, և սիրային, և հայրենասիրական, ամեն ինչ երգում եմ, և բոլորն էլ հոգեհարազատ են ինձ, իսկապես։ Ես կուզենայի, որ ինձ համար հատուկ գրվեին երգեր, երբեք չեմ ամաչել, այսինքն չեմ էլ բարձրաձայնել, բայց ինչպես Ալլա Պուգաչովայի համար հատուկ գրվում են թեմատիկ երգեր կոնկրետ։ Լինում է, որ ես ինքս ասում եմ,
թեման ինչի մասին պետք է լինի, այդպես էլ լինում է վերջերս իմ երկրպագուների համար եղավ երկ, որը հենց գրվեց այդ թեմայով։ Կուզենայի, որ այդպիսի երկեր արդեն լինեին ինձ համար, ոչ այն երկերը, որոնք երկվել են տարիներ շարունակ, իհարկե Սայատնովա եւ մեր ժողովրդական, ռուսանական, աշուղական երկերը շատ եմ սիրում, էլի կերքեմ, բայց կուզենայի, որ ավելանային այնպիսի երկեր, որ մնային եւ լինեին միայն իմ։ Իսկ ո՞ւմ եք համարում լավագույն ուսուցիչ ձեզ համար։ Շատ են, տարբեր են, եւ հիմա կոնկրետ ես չեմ կարող անուններ տալ, բոլորն էլ ուսուցիչ են, միգուցե ինձանից փոքր արվեստագետները նույնպես ուսուցիչ են, նայում ես ինչ-որ բան սովորում ես, Արտասահմանյան շատ երգիչ, երգչուհիներ, ես հետևում եմ նրանց արվեստին, ամեն մեկից ինչ-որ բան խելացի իհարկե եւ օգտակար վերցնում եմ եւ փորձում եմ լավը անել, ավելի լավը, ավելի կատարելագործել այն, ինչ որ արել եմ մինչ այժմ։ Դեռ ստացվում է, տեսնենք ինչպես կլինի հետո։ Ցանկացած երգիչ իր երգի մեջ դնում է իր էմոցիաները, եւ սա ինչ որ կերպով կարելի է կատարսիս անվանել, լիցքաթափում եւ այն բոլոր էմոցիաների, որոնք այս կամ այն կերպ չեն լուծում, չեն գտել։ Այժմ դուք ժամանակավոր դաթար եք տվել, սա ինչ է, էմոցիոնալ գերհագեցածություն ընտանիքում։ Կարելի է այդպես կոչել, բայց ես դադար չեմ տվել, շարունակում եմ, միգուցե դա ակնհայտ չէ, ոչ ոք չի տեսնում, բայց կան, ինչպես նշեցի, ձայնագրվում են երգեր, ստեղծագործական աշխատանքներ տարվում են, բայց դա երևում է երևի վերջում, երբ լինում է տեսահոլովակ եւ բոլորը դա տեսնում եք արդեն հեռուստատեսությամբ։ Ընթացքում աշխատանքներ տարվում են, ես հիմա աշխատում եմ, դադար չկա, եւ այո, էմոցիաներ իհարկե, երբեմն դա, երբ հավաքվում, կուտակվում է, դու փորձում ես դա վերջի-վերջո ինչ-որտեղ տալ այդ էմոցիաները, վատերը իհարկե մի կողմ ես դնում եւ փորձում ես դու լավը տալ, նույնիսկ քո երկի միջոցով անպայման մարդկանց փոխանցել միմիայն լավ, լինի դա տխուր երգ, լիրիկական, որևէ երգ, միևնույնը վերջի վերջո դու միմիայն լավ էմոցիա ես փոխանցում քո ամիսատեսին, այսինքն ես։ Մամուլը մի քանի տարի առաջ խոսում էր ձեր բարեգործական գործունեության մասին, դուք ցանկանում էիք ստեղծել Նունե Եսայան ուսումնական կենտրոն անապահով երեխաների համար։ Ինչ կենտրոն է դա, խնդրեի մի փոքր մանրամասն պատմել այդ մասին։ Դա երկարօրյա դպրոց է, որը գործում է Աղասի Խանջյան դպրոցի վերջին հարկում, երեխաները գալիս են այնտեղ, վերջացնում են իրենց դասերը, այսինքն մենք օգնում են մեր ուսուցիչները, որպեսզի նրանք սովորեն իրենց դպրոցում տրված հանձնարարությունները, դասերը, որից հետո նրանք այցելում են խմբակներ, եւ մենք ինքներս չենք որոշել, նրանց ծնողներն են որոշել, թե իրենց երեխան ինչ է ուզում, երգ, պար, արտասանություն, նկարչություն, շախմատ, որևէ խմբակ, եթե կա ծնող, նույնիսկ մեկ երեխա, որ միայն մեկ ունի կիթառ է ուզում նվագել, մենք հրավիրում ենք հենց այդ ուսուցչին եւ նա անպայման ունենում է այդ հնարավորությունը սովորել ինչ նա ցանկանում է, եւ որից հետո արդեն օրվա վերջում ծնողը գալիս հանգիստ տանում է տուն, երեխան դասերը պատրաստ, ամեն ինչ սովորած, ուրախ, եւ այնտեղ սնվում է երեխան, եւ հոգեբաններ կլինեն, եւ բժիշկներ կլինեն, մի խոսքով լիարժեք կենտրոն, որտեղ ծնողը հանգիստ կարող է գնալ աշխատանքի, թողնել երեխային, աշխատանքից վերադառնալ, տանել տուն եւ արդեն չզայրանա, դաս չսովորեցնի եւ այլն։ Նունե, մինչ այս կենտրոնը դուք նաեւ զբաղում էիք բիզնեսով, ունեիք գեղեցկության սրահ, այժմ կան պլաններ, որոնք դեռ չեք իրագործել։ Դե, երբում որ ասում են բիզնես լեյդի կամ բիզնես, դա ինձ համար, ես համարում եմ, որ բիզնես չի, մինչ այժմ էլ, դա մի տեղ է, որտեղ ես ինքս փորձում եմ գեղեցկանալ,
մինչև հիմա ստացվում է։ Եվ աշխատում են մարդիկ արդեն 13 տարի է, որոնք ընտանիքի պես են, իմ ընտանիքի անդամներն են այնտեղ աշխատում։ Մի խոսքով, ես ինձ չեմ համարում բիզնես լեյդին։ Եվ նպատակներ առայժմ չկան, չնայած միշտ այս մտքում լինում է, էլ ինչ կարելի անել, մի գուցե գա մի օր, որ էլ չերքեմ, եւ ամեն մարդ էլ մտածում է, չէ, հետո ինչ է լինելու, բայց այդ հարցն էլ եմ երբեմն այսպես մտքիս մեջ լուծում, ասում եմ թող զավակներս մեծանան, հետո իրենք արդեն մտածեն, ես այլևս չեմ ուզում, փորձեմ երկել, որքան հնարավոր է երկար, որպեսզի չգա այդ գաղափարը, որ մենք ընդհանրապես արվեստագետներս ուզենանք զբաղվել մի ուրիշ գործով, որովհետև այսպես թե այնպես դա կխանգարի մեր արվեստի։ Բիզնեսը արվեստ չի եւ երբեք չի կարող լինել, եթե չխանգարի։ Դրա համար ես կցանկանամ նաեւ, որ բոլոր երկիչ երգչուհիները, դերասանները, բոլորը այնքան գործ ունենան եւ այնքան երկար աշխատեն իրենց սիրած գործով, որ առիթը չլինի մտածել ուրիշ գործի մասին։ Ունեք կարգախոս կամ սկզբունքներ, որոնց երբեք չեք դավաճանի։ Երբեք չի հիասթափվել, չընկճվել, մանավանդ մեր գործում գիտեք, որքան են լինում քննադատությունները, ասեկոսենները եւ վատ մամուլը, դեղին մամուլը, ինձ մոտ էսպես է, երբեք չի հիասթափվել, վատը թողնել մի կողմ, վաղը նոր օր է սկսվելու եւ միայն եւ արագ ոչ մի որոշում չկայացնել։ Ըստ ձեզ կին տղամարդ հարաբերությունները երբ կարելի է կայացած համարել։ Հետաքրքիր հարց տվեցիք, դա շատ ինդիվիդուալ է։ Ընդհանրապես կին տղամարդ հարաբերությունը, դա կամ կինը պետք է զիջի, կամ տղամարդը, բոլոր հարաբերություններում, լինի սիրային, լինի ընկերային, լինի գործնական, փող զիջում անպայման պետք է, եւ երբեք ես էլի իմ բնավորությամբ այնպիսին եմ, որ երբեք ես իմ խոսքը առաջ չեմ տանում, նույնիսկ եթե ճիշտ է, փորձում եմ տալ ժամանակ, որպեսզի ինքը լուծում գտնի հետո, իսկ եթե դու չզիջես եւ դիմացինն էլ չզիջի, այդտեղ հարաբերություն չի ստացվի երբեք։ Ընդհանրապես ես սիրում եմ մտածող մարդկանց, լինի դա կին, թե տղամարդ։ Դուք կայացած երգչուհի եք, ունեք լիարժեք ընտանիք, ինչպես նշեցի, հասարակական գործունեությամբ եք զբաղվում։ Դուք ձեզ երջանիկ համարում եք։ Իհարկե, եթե ես մտաբերեմ իմ կյանքի դրվագները, երջանիկ դրվագները, իսկ նրանք շատ են, նշանակում է ես երջանիկ մարդ եմ։ Մի գուցե դա է չափանիշը, երջանկությունը դա հարատև չի, անընդհատ չի, իսկ եթե շատ եմ պահերը, ուրեմն դու երջանիկ ես։ Անչափ շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար, եւս մեկ անգամ շնորհավորում եմ եւ ձեր դստեր ծնունդը եւ նոր տարին, եւ թող այս տարի ձեր ընտանիքում միմիայն ուրախություն լինի եւ թող բոլոր նպատակների իրականացում լինի։ Շնորհակալ եմ։ Ես նույնպես շատ շնորհակալ եմ մաղթանքների համար, նույնպես մաղթում եմ բոլորին, բոլոր ընտանիքներին, որպեսզի երջանիկ պահերը շատ լինեն նրանց ընտանիքներում, բալիկներ շատ լինեն, իսկ նրանք հենց երջանիկ պահերի գրավականն են, հենց նրանք են, որ երջանկություն են բերում ընտանիքներին, լավ հարաբերություններ, առողջություն, խաղաղ երկինք, շնորհավոր նոր տարի։ Այսօրվա մեր եթերաժամանակը սպառվեց։ Մաղթում եմ ուրախ, անհոգ և իրադարձություններով լի շաբաթ։ Կհանդիպենք։